chyba paszka. Jest to najlepsze. Paszka nie brała na nią lekko, bo papie na tym pokoju ma Antoni, a paszka ja paszka nie ma Antoni. Nie tylko dawać, ani nie mieli mękiego uczniów. Mękiego uczniów nie mogli dawać, ani nie. To go na tej chwili jest to Antoni, no i dla paszka nie jest prawie zbory, jak to się tak chodzi. A i ten jest to Antoni, dla paszka to będzie przemienia. Tu pala, która pala z tej gnelej, to paszka nie było tak przyjęcia. A ten jest tam, dla kto on jest na pałacu, na to pałacu, na niego. Ես կուզեի ապաշխարության մասին մի քանի մատնանշումներ անել, որպեսզի այս թեման մեկընդմիշտ փակենք։ Ապաշխարություն չի նշանակում ընդամենը խոստովանություն։ Ապաշխարություն ասվածը բաղկացած է երեք բաղադրիչից։ Առաջին պետք է խոստովանես, երկրորդ պետք է զղջաս և պետք է փոխհատուցես։ Փոխհատուցել թե ուղիղ և թե այլաբանական իմաստով։ Այսինքն փոխհատուցում կարող է լինել հրաժարվել այն առավելություններից, որոնք դու ձեռք ես բերել մեղքի գործելու արդյունքում։ Հրաժարվել առավելություններից։ Հիմա, եթե դիցուկ Դավթի պարագան բերեմ, Դավիթ թագավորի։ Դավիթ թագավորը մի զինվոր ուներ, զինվորին ուղարկեց պատերաստ, որպեսզի թեժկետ, զինվորը մահանա և կնոջ հետ ամուսնացավ։ Հիմա տվյալ դեպքում ապաշխարությունը նշանակում է հետևյալը. Այդ հանցանքի հետևանքով ունեցած առավելությունից հրաժարվել, այսինքն հրաժարվել այն կնոջից, որը ինքը ստացել է այդ զինվորին սպանելու ճանապարհով։ Ավելի պատկերավոր ասելու համար։ Այսինքն ապաշխարություն, այդ ձեր ասած հայտնի շուտ ասելուկի նման չի էլի, ներողություն խնդրել, անել, ներողություն խնդրել, անել եւ այլն։ Էսի էս պրոցեսը չի։ Այդ պրոցեսը ենթադրում է հոստովանություն, զղջում եւ հատուցում։ Այսինքն դու պետք է ըստ էության, եթե անկեղծ ես քո զղջումը, հրաժարվես այն առավելություններից, որոնք ձեռք ես բերել այդ մեղքի գործելու արդյունքում։ Կարծում եմ այս հարցը շատ հստակ է։